Հարգելի բարեկամներ, բարև ձեզ։ Այսօր մի զարմացեք, որ խոսում ենք հայերեն, համարյա թե հայերեն չենք խոսում մեր YouTube-ում, բայց այսօր են ծայրահեղ դեպքերից է, երբ որ խոսելու ենք միայն եւ միայն հայերեն։ Եվ ոնց որ հասկացաք, այսօր մենք խոսելու ենք կամետա հետախուզական ստորաբաժման հրամանատար Արտուր Եպիսկոպոսյանի հետ, որին շատերը գիտեն որպես մանախ։ Բարև Եպիսկոպոսյան, շատ շնորհակալություն, որ համաձայնվեցիք։ Ուզեի ճիշտն ասած խոսենք ոչ միայն այսօրվա պայմանների մասին, այլ նաև սկսենք պատերազմից, քանի որ դուք մասնակից եք այս 44 օրվա պատերազմին։ Եթե դժվար չի, կարող եք երկու խոսքով նկարագրել, թե դուք ոնց եք պատկերացնում սա ինչ պատերազմ էր եւ իրոք սա մեր պատերազմն էր, ես ուզում եմ ասեմ հայ-ադրբեջանական կամ ասենք Արցախի եւ Ադրբեջանի միջև պատերազմ էր, թե ինչ որ այլ ուժեր կային, որոնք որ հետաքրքրված էին, որ այս պատերազմը լինի եւ վերջանա այսպես։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Սկսենք նրանից, որ սա աննախադեպ պատերազմ էր մեր հայոց երրորդ հանրապետության պատմության մեջ, քանի որ գիտեք մենք առնվազն մի քանի պատերազմներ արդեն ճաշակեցինք Թշնամի պետությունների կողմից հրահրված, բայց այս պատերազմը աննախադեպ էր եւ իր մասշտաբներով եւ զինատեսակների ու զորատեսակների կիրառելիությամբ եւ աշխարհաքաղաքական ներկայացուցիչների ներկայությամբ զորատեսակների տարաբնույթ կեցվածքով, քանի որ մեր պատմության մեջ նման բան չէր եղել, որ մենք ստիպված լինենք այս փոքր պետությունով աշխարհում առաջի քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած առաջի այս հրաշք պետությունը, այս հրաշք հայրենիքը կարողանալ միաժամանակ պատերազմել 8 պետության հետ։ Այս պատերազմում մասնակցություն են ունեցել 8 պետություն։ Եվ մենք այսօր կարողացանք, դուք գիտեք, այս դավաճանության արդյունքում, պետական դավաճանության արդյունքում մենք ունեցանք մեծ կորուստներ, բայց այնուամենայնիվ մենք կարողացանք սովորական ինքնաձիգով եւ նռնակով 44 օր մարտնչել եւ դիմագրավել աշխարհի չեմ Արցախի հետ մտքից ասելու աշխարհի ամենաուժեղ բանակը ներկայացնող պետությունների հետ նկատի ունենալով թե ինչպիսի պատրաստություններ նախապատրաստական շրջանը են անցել մեր թշնամիները այս պատերազմը սկսելուց առաջ նկատի ունենալով նրանց զինվորականության բարձր մակարդակը, բարձր պատրաստվածությունը, զինատեսակների աննախադեպ զինատեսակների կիրառելիությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դեմ, խաղաղ բնակչության դեմ, մեր տարածքային ամբողջականության դեմ եւ այնուամենայնիվ մենք կարողացանք 44 օր դիմագրավել աշխարհի չեմ ափսոսա այն ամենի համար ինչ որ ասում եմ աշխարհի քրիստոնյա աշխարհի եւ ամբողջ աշխարհի լուր աչքի առաջ մեր նկատմամբ կիրառվել ֆոսֆորային արգելված զինատեսակներ, այլ արգելված զինատեսակներ եւ մենք կարողացանք պաշտպանել մեր երկիրը 44 օր եւ դա կշարունակվեր, ես ձեզ միանշանակ եմ ասում, անկախ զոհերի քանակից, եթե չլիներ մեր պետական դավաճանությունը, որը կիրառվեց մեր նկատմամբ։ 44 օր կարողացանք դիմակայել եւ այդ 7 շրջանից եթե չեմ շփոթվում 3.5 շրջան էին ադրբեջանցիք կարողացել մենակ վերցնել ոչ ավել ասենք ինչ որ մի մասը Լեռնային Ղարաբաղի ինչ որ մի փոքր մասն են նաև վերցել դուք չեն կարողացել ամբողջովին վերցնել եթե մենք իրոք պատրաստ ենք ինչի դավաճանվեց ինչի դավաճանություն տեղի ունեցավ Հայաստանում եթե մենք այդպես եթե նորմալ էր ամեն ինչ գնում ասենց ասեմ ձեր հարցի մեջ հենց թաքնված է ձեր հարցի պատասխանը քանի որ աշխարհաքաղաքական մեջ շահերը ներկայացվում կոնկրետ այս պատերազմը եւ տարածաշրջանը եւ ունենք այն ինչ որ այսօր ունենք եւ այս հարաբերական անդորը, այս հարաբերական իբրև թե խաղաղությունը հենց տալիս է այդ հարցի պատասխանը թե ինչու աշխարհաքաղաքական այդ կենտրոնները, բևեռները այսքան մեծ ստավկա դրեցին այս պատերազմի վրա եւ սրանից բխող մյուս զարգացումները ուր են տանում, ինչ կոռուպցիաներ է տեղի ունեցել, հանուն ինչի մեր պետական իշխանությունը ճիշտ չօգտագործեց այն բանակային ռեսուրսը, որը մենք ունեինք, հանուն ինչի այսքան մեր զինված ուժերը, զինտեխնիկաները, հանուն ինչի այսպես անկազմակերպ ձևով
մցվեց մարտական դաշտ եւ մենք ունեցանք նման մեծ կորուստներ եւ մարդկային եւ տարածքային Եվ միայն այն հարցը, որ ամբողջ աշխարհը տեսնում է, որ մենք չունենք հակաօդային պաշտպանություն եւ պատերազմի հենց առաջի մինչեւ 4 ժամվա ընթացքում ամբողջովին ոչնչացվեց մեր հակաօդային պաշտպանությունը եւ մենք նման պայմաններում կարողանում ենք Բայրակթարի անմիջական հարվածի տակ դեռևս 44-ով դիմագրավել միջև ատամները ամենաժամանակակից զինտեխնիկայով զինված 8 պետություն ներկայացնող այս հարցակմանը դա արդեն տալիս է հարցի պատասխանը, թե մենք ինչու չկարողացանք շարունակել ընդունենք 80 օր, որովհետև ամեն դեպքում կանգնեցվեց այս պատերազմը, բոլորի դա հայտնի։ Իսկ մեզանից որևէ մեկը, ովքեր այնտեղ գտնվել են եւ իրական մարտեր են վարել եւ մասնակցել են մարտական գործողություններին, մեզանից ոչ ոք չի իմացել, որ պետք է տեղի նման դավաճանություն, նման զինադադար եւ ոչ մեկս չէին պատկերացնի, որ որևէ մեկս հետ կվերադառնանք, որովհետեւ այն սարսափելի պատերազմը, որ տեղի ունեցավ հիմա, նույնիսկ ռազմագիտության տեսանկյունից է անբացատրելի, երբ որ կարողանում է հայ զինվորը մեկ նռնակով, մեկ ինքնաձիգով Բայրակթարի անմիջական հարվածի ներքո դեռ շարունակի մարտ վարելը։ Եվ սա ես ձեզ խոսք եմ տալի, խոստանում եմ, կգա ժամանակը կտեսնեք, որ համաշխարհային ռազմագիտության մեջ կոնկրետ այս 44 օրվա, ես չեմ ուզում համարել պատերազմ, ես համարում եմ դա գոյամարտ, իրոք դա գոյամարտ է տեղի ունեցել, այդ 44 օրվա գոյամարտի ամբողջ վերլուծությունը դրվելու է ռազմագիտության դասական ուսուցման շրջանակներում, որովհետև իրոք հայ զինվորը կատարել է անհնարինը, գերմարտկայինը, նույնիսկ այն կիրառը, որ ինքը երբեք դա սովորացել չի եղել։ Իրանք այնքան հանգիստ են եկել մեր հայրենիքի վրա, մտածելով, որ հեսա մի քանի օրվա մեջ ամեն ինչը նվաճելու են եւ հասնելու են իրենց բաղձալի հաղթանակին։ Բայց փաստը մնաց փաստ, որ հայ զինվորը դիմակայեց, դիմագրավեց։ Եվ սա վերեց նրան այսօր մենք ինչ ունենք։ Պատերազմը դեռ ավարտված չի, այն շարունակություն է ունենալու։ Ես ձեզ համոզված եմ ասում, որովհետև առնվազն մենք ազգայնականներս թույլ չենք տալու նման ելքով պատերազմի ավարտ, որովհետև մենք չափազանց մեծ կորուստներ ենք ունեցել, մեր պետությունում տեղի ունեցել ամենաբարձր մակարդակով պետական դավաճանություն, եւ մենք կոչել ենք մեր ընկերներին, մեր զինվորներին, մեր եղբայրներին եւ մեր տարածքային ամբողջականությունից մնացել է մի փոքր մաս։ Մենք գնալու ենք ռևանշի։ Ես դա բացահայտ եմ հայտարարում, անկախ քաղաքական իշխանության դիրքորոշումից մենք չենք կիսում նրանց որդեգրած քաղաքականությունը, նրանց որդեգրած դիրքորոշումը, մենք չենք ողջունում, որ հայոց սահմաններում կոնկրետ այսօր կանգնած է ռուսական խաղապահ զորքը, որովհետև հայոց զինվորը կարող է պահել իր երկիրը, միայն թե չդավաճանվի։ Ուղղակի այսօր այն վիճակին ենք, որ մեր բանակը գիտեք այսօր կազմաքանդված այսօր մեր բանակը շատ մեծ կորուստներ ունի եւ զինտեխնիկայի եւ մարդկային եւ հոգեբանական առումով ժողովուրդը ընկճված Մենք այսօր շնորհակալություն ենք հայտնում ռուսական կողմին, որ այսօր անգամ նման օգնություն է մեզ ցուցաբերում, մենք չենք կարող սա ուրանալ, բայց այնուամենայնիվ հայ բազուկը չի քնած, հայորդին քնած չի, հայկական գենը քնած չի։ Դա մի փոքր ժամանակատար process է, բայց դուք կտեսնեք, գնալու ենք ռևանշի։ Նոյեմբերի 10-ին Ռուսաստանում այս Ռոսիա 1-ով Սալավյովի մոտ Սերգեյ Գյուրգինյանը Սենց մի հատ փաստ բացեց, չգիտեմ դա ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, բայց ինքը երկու բան ասեց առաջինը, Հադրութի շրջանի մասին է խոսքը գնում, Շուշին հանձնվել են Հայաստանի կողմից եւ ադրբեջանցիք ունեցել են բազմաթիվ կորուստներ անհամեմատ շատ, քան հայկական կողմը, եթե չեմ շփոթվում, իր ասելով մոտ 20-25 հազար կորուստ ունի Ադրբեջանը։ Հիմա չեմ անում, ես չեմ տիրապետում ճիշտ թվերին, բայց ես կուզեի ձեզ հարցնել, քանի որ դուք Հադրութում եղել եք, ես ինչքան գիտեմ։ Կարող եք մի երկու խոսքով բացատրել մեզ, թե ինչ է կատարվել այնտեղ։ Ներկայացնեմ, քանի որ Հադրութի տարածքում աշխատում է ըստ էության հիմնական մարտական խնդիրները հետախուզադիվերսիոն բնույթի կատարում էր մեծ ստորաբաժանումը, ես հրամանատարն էի, ամենավերջին մարտը տվել է իմ ստորաբաժանումը, ամենավերջում մենք ենք դուրս եկել Հադրութից, որովհետև արդեն շրջափակում էր տեղ ունենում եւ մեր քանակակազմը մոտ 6-ից 8 մարդ էինք մնացել, մենք չէինք կարող արդեն ամբողջ սպեցնազին ու այդ ամբողջ զինտեխնիկային դիմագրել, մենք մարտեր վարելով դուրս ենք եկել, բայց ես էլի պնդում եմ եւ իմ պնդումների հիման վրա այսօր քերական գործեր կառուցված, այո, Հադրութը հանձնվել է, Հադրութը դավաճանաբար է հանձնվել, անգամ ինձ որպես այդ խմբի հետախուզության խմբի հրամանատար ինձ դա անգամ
խաբեությամբ թույլ չտվեցին, խաբեությամբ դա ուզում եմ շեշտեմ, որովհետև երբ որ ես որոշում կայացրեցի Հադրութի գնդի տարածքում գտնվող ամբողջ զինապահեստները պայթեցնել, որպեսզի հակառակորդին չհասնի, խաբեցին գեներալները եւ ասացին, որ առաջին բանակային զորամիավորումը գալիս է օգնության եւ ինչով պետք է կրվի, եթե պայթեցնես, բայց վերջում պարզվեց, որ դա սուտ է։ Եվ մենք դուրս եկանք Հադրութից առանց այդ պահեստները պայթեցնելու, այդ ամբողջ անցավ թշնամուն։ Հադրութի այդ ամենածանր շրջանում, այդ պատերազմի ամենածանր շրջանում ազգային անվտանգության ծառայությունը որոշում կայացրեց իմ ստորաբաժանումը զինաթափել եւ տեղափոխել Երևան։ Պատկերացնում հիմա այդ պատասխանը չեն տալի, այն էլ այդ դեպքում, երբ որ իմ ստորաբաժանումը սպասում էր ամենամեծ դիվերսիոն խմբին, դարանակալած սպասում ենք այդ դիվերսիոն խմբին, մեզ զինաթափեցին, տեղափոխեցին Երևան, մեզանից հետո այդ նույն հատվածով, որտեղ մենք իրաց դարանակալել ենք, այդ դիվերսիոն խումբը մտավ եւ մեծ իր դարձավ դրած խնդիրը կատարեց։ Մի քանի հրետանային մարտկոցի անձնակազմ ոչնչացին, հրետանին ոչնչացրեցին, իրենց խնդիրը կատարեցին եւ հետ գնացին։ Ես ամենի համար, բայց ես դրա համար եմ պատասխանատվություն պահանջում։ Ես ասել եմ, եթե դուք ուզում եք այս պատերազմի դավաճանության հետ գտնել եւ բացահայտել, սկսեք Հադրութից, որովհետեւ Հադրութը այնքան ընդգրկուն թեմա է, Հադրութով է սա երևում ինչա տեղի ունեցել։ Տեսեք, ես Շուշիի մարտերին չեմ մասնակցել, ես այդ ժամանակ Ճարտար քաղաքն էի պահում, գիտեք, Շուշիի ներքևն է, ժամանակ մենք իմ խումբը նստած էր Ճարտարում եւ Շուշիի մարտերներ ընթանում, եւ այսօր վարչապետ կոչված այդ պետական դավաճան այդ կապիտուլյանտը, որ ասում անդե 35000 զինվորի կյանք են փրկել, դա ստահոդ տեղեկություն է, 35000 զինվորական եթե լիներ մեր հատվածում, դուք պատկերացնեք մենք ինչ կանեինք, ինչ 35000-ից եք խոսում։ Փոքր խմբերի բաժանված պարտիզանական մարտեր ենք վարել եւ արդյունավետություն է դա ունեցել։ Այսինքն տեղ ունեցավ այն, ինչը ես 2016 թվականից գլխավոր շտաբին ասում էի եւ հատուկ ծառայություններին։ Այո, Հայաստանի Հանրապետությունը այսօր համազորային մարտ վարելու այսօր ֆիզիկապես այդ հնարավորությունը չունենք։ Երկիրը թալանված է, բանակը թալանված է։ Մենք պետք է ունենանք հատուկ նշանակության փոքր խմբեր, որ մեծ խնդիրներ կարողանանք կատարենք։ Մեր ամբողջ ստավկեն պետք է դրա վրա լինի։ Չլսեցին, բերեցին այսքան մարդու կոտորեցին եւ ոչ մի արդյունավետություն չունեցանք մենք։ Պարոն եպիսկոպոսյան, բայց ես բազմաթիվ անգամ լսել եմ, որ Նիկոլ Փաշինյանը, հենց անձամբ ինքը ու իր շրջակայքը հերքել են այդ բաները կարիդորը, որը որ պետք է անցնի Սյունիքով մինչև Նախճեվան, որը ասում են տես բան չի լինելու, դա սուտ է եւ այլն եւ այլն։ Հիմա ես ճիշտն ասած ոչ միայն ես, այլ նաեւ ընդհանրապես հայ ժողովուրդը չի հասկանում հիմա որտեղ է ճիշտը, որտեղ է սխալ։ Դե այնքան ստեր են եղել, օրինակ նույն պատերազմի ժամանակ այնքան են ստել, որ մենք հեսա հաղթելու ենք, ժողովուրդը սպասում էր։ Ու ինձ թվում է, որ այդ շոկը ժողովրդի մոտ հենց այդտեղից եկավ, էլի, որ մենք մի օր զարթնեցինք ու հասկացանք, որ մենք պարտվել ենք, բա ոնց է հաղթում ենք։ Հիմա դուք ոնց եք կարծում, այդ կարիդորը լինելու է, թե չէ։ Բայց եթե կարիդոր չեն սարքում, այսօր ինչ նպատակ ունի այսօր չսահմանազատված հատվածում 24 ժամյա ամլաշինական ռազմական բնույթի ամլաշինական հարցակողական բաներա կառույցներա փորվում ու սարքվում։ Դուք տենաք ինչ ահռելի աշխատանք է տարվում։ Այդ ինչի համար ադրբեջանցին ու Թուրքիան այդքան ծախսեր անում։ Հենց հենց Դուք տենաք ռազմագիտական տեսանկյունից ինչ բնույթի, ինչ մեծ ծախսեր արվում այս ամեն ինչը սարքելու համար։ Որտե՞ղ ասում կարիդոր, եթե կարիդոր չեք անում, ինչ եք այսօր գյուղացուն զինաթափում։ Ինչ եք նենց անում, որ գյուղացին վախենա թողի տուն տեղը դուրս գա այդ գյուղերից։ Բայց գյուղացին որ դուրս եկավ, ով է պահելու այդ տարածքները։ Վաղն էլ ասել եք դե մարդ չի ապրում, բա բերեք կարիդոր տան գոնե Հայաստանի տնտեսությունը կզարգացնենք։ Այսինքն սա խորհրդային քաղաքականություն են վարում։ Այսօր եթե գյուղացին չկարողացավ ապրել ու անվտանգ չզգաց իրան, ինչ անելու այդ գյուղում։ Վաղն էլ ասելու են էլի դժգույն բան է, դժգույն եւ վատ մարզ էր Սյունիքի մարզը, այ դրա համար տվեցինք, այսօր Շուշիի մասին են նման բան ասում, բայց դժգույն եք դարձնում։ Այսօր 35 հոգանոց կռվող տղեկը մի հատ ոսորդական հրացան չունեն, իրանց դիմացը 13 մարտական ուժեղ են դիրքեր է դրած Ադրբեջանի, ամեն մեկի մեջ մոտ 40-45 կռվող սպեցնազա նստած, այդ գյուղացին ինչ է անելու։
5.5 կիլոմետր ձորակ է չդիտարկվող եւ 200 մետր խորությամբ ձորակ է գյուղի առաջ, որը մենք ենք պահում։ Այս որ բերեցին 50 հոգի սպեցնազբերին, որ մեզ զինաթափն անեն։ Մենք դուրս չեկանք, ասինք մինչև զորք չդնենք, այս գյուղը պաշտպանելու չենք ելնում։ Բերեցին զորքը դրեցին, մենք դուրս եկանք, զինաթափվեցինք, դուրս եկանք, զենքերը հավաքեցին տարան։ Դուք ոնց կարա հավատալ սրանց։ Ինչին հավատալ։ Հարցազրույց ենք անում ու ճիշտ ասած արդեն ես չզսպեցի ինձ, ասում եմ շատ անգամ մենք մեր հույսը դնում ենք ուրիշ ժողովուրդների վրա, Ռուսաստանի վրա, չգիտեմ, Ամերիկայի վրա, եվրոպացիների վրա, չինացիների վրա, չգիտեմ, ում վրա ուզում ենք հույսներս դնում ենք, այս վերջերս Հայաստանում նույնիսկ կան մարդիկ, անունները չեմ ուզում տամ, բայց արդեն Թուրքի վրա են իրենց հույսը դնում։ Ադրբեջանցու չէ, Թուրքի, որը որ ես ճիշտ ասած իմ համար ոնց որ մի հատ ապտակ լինի հայ ժողովրդին, էլի։ Հարցը լավ, այդ չի։ Բայց ես չեմ հասկանում, եթե 5000 հոգի ջահել տղա ենք կորցրել, մի հատ սերունդ ենք կորցրել։ Այդքան խնդիր է այսօր Հայաստանը, այդքան խնդիրի դեմ է կանգնում։ Բնաջնջման դիմաց է կանգնել Հայաստանը, դուք եք ասում։ Չեմ հասկանում, ո՞նց է ժողովուրդը մինչև այսօր կանգնած ու իրան պաշտպանում։ Նա թույլ տվեք ուղում մտցնեմ ձեր խոսքի մեջ, նախ հաստերը սենց վերագում, ճիշտ վերլուծություն պետք անենք, նախ մի սերունդ չենք կորցրել։ Մենք կորցրել ենք 18-ից 20 տարեկան տղեկին, մենք կորցրել ենք 90-ականներին կրվող տղեկին, նախքին առաջի երկրորդ պատերազմներին մասնակցած տղեկին եւ կորցրեցինք այսօրվա այն մարդկանց, այն հասուն շրջանի մարդկանց, որը դեռ վերարտադրողական տարիք ունեն։ Այս ժողովրդի թմբիրը ես էլ չեմ հասկանում։ Այսօր գնանք նման արմատական քայլի, սրանց աստվածացնեն, տոտեմներ կսարքեն, այս պահին են տոտեմ նույնիսկ սարքում, դուք չեք տենում այս ժողովրդի, ես բաներ կարը դուք Մոսկվայում եք ապրում, բավոր մենք ստեղ ենք ապրում ես չտենում ենք ու պատասխանը տրամաբանական, ողջախոհ պատասխան ես հասկանում, նախ այսօր աշխարհաքաղաքական բևեռներին է շատ ձեռնտու Նիկոլ Փաշինյանը, որովհետև սրապես մարիոնետ կա, այլ աշխարհում չեն գտնի, որ ով ոնց չտստի վազելով անի առանց քննարկելու ազգային շահը, պետական շահը։ Նման դավաճան, հասկանում եք սա ինչ է, դավաճանության մարմնավորումը, թե մինչև հիմա մենք ունեցել ենք, ասենք, աշխարհին հայտնի եղել դավաճանության տեսակներ, ինքը միքս է, իրապես չկա, գոյություն չունի, որովհետև նման աներեսություն, նման անպատվաբերություն, նման ես չգիտեմ սա ով է, ես չգիտեմ սրան որտեղից են բուծե։ Այո, եթե դուք պետական դավաճանության հետ կապ չունեք, պատիժները խստացրեք, ես այնօրին ելույթում ասել եմ, այս հանցած տեսակը դառնա անժամկետ, ինչպես ցեղասպանությունն անժամկետ, որ ասեք պաշտոնավարումից հետո չեք կարող քրեական պատասխանատվության ենթարկեք։ Մեր երկիրը կերել է երկու բան, դավաճանությունն ու կոռուպցիան, մեր երկիրը ուրիշ բան չի կերել։ Այս երկու հանցատեսակներ, այս երկու ազգակործան երևույթների դեմ պայքարը բերելու այս երկրի վերականգնում ենք, ուրիշ տարբերակ չունենք։ Նրանք թալանել են, լափել են, սրանք դրա ավելի վառ օրինակն են անում։ Նրանք կշտացած են մի քիչ, սկսել են քիչ լափել, սրանք սոված էկանանգան вообще են քրքրում։ Չեք տենում ինչա կատարում։ Չէ, ես չեմ հասկանում ինչի են մինչև այսօր հույսը դնում Նիկոլ Փաշինյանի վրա ժողովուրդը։ Ուրեմն ասեմ, այս ժողովուրդ հասկացողությունը, ուրեմն հիշում եք Ռուստամ Զորաբի մեջ ինչ էր ասում, այդ ֆիլմի մեջ ժողովուրդը սպունգ է, սխմել ես քաշի, դնել ես քաշի, սխմել ես թողա։ Ասում է ով հույսը դնում է ժողովրդի վրա, նա հույսը դնում է ավազի վրա։ Ընդ հիմք չկա։ Այդ պատմական փաստ է։ Դուք այսօր ժողովրդից եք խոսում։ Այդ նույն ժողովուրդը այսօր չի, որ այսօր մենք գնացել ենք Սյունիքը պահում ենք ամսի 14-ից կոչով դիմել են, որ գան, գյուղերը պահեն, մի մարդ չի եկել։ Ո՞վ է պահել այս հայրենիքը։ Երևի ռուսը, իրանց հասկանալով։ Նայեք, նույնիսկ շատերը ուրախացել են, որ այսօր թուրքերը կարողանում են առևտուր անել։ Լուրջ։ Այո, այսօր Սյունիքում մարդիկ կան, մենք հանդիպել ենք, պատժել ենք, իրանք բանը ասում է դե տնտեսություն է, էլի հիմա բանը, էժանա մեր անտառը թուրքը կտրում է, մեր անտառը որտեղ նստած է կտրում է, ծախում է մեր հայի վրա էժան գնով, ավելի էժան, քան մեր շուկայական գինն է, բենզինն է էժան ծախվում, բանա դե գիտեք արդեն, չարչիները ոնց կգտնեն իրար, թուրքը գիտեք, իրար քթել են։ Բա իրան հարգող ժողովուրդը, իրան հարգող հայը սրան մի ժամ կհանդուրժի,
Դա միջև մաս սրան պաշտողներ կան, դուք հասկանում եք աբսուրդը որտեղ է։ Այդ եմ ասում։ Ասենք էլ ինչ պետք է անի մարդ, որ ասենք այդ մարդուց հրաժարվես չուզենաս, հիմա հասկացեք որ նա մեր երկրին ղեկավար պետք չի։ Մեր երկրին աշխատող պաշտոնյա է պետք։ Դա տարբեր էֆեկտիվություն ունի։ Այսինքն ինքը գալիս է, հարկատուն վճարում է, ինքը պետք է ես երկրին ծառայի, ոչ թե գա ղեկավարի, ում ղեկավարի, ինձ։ Մի մարդու ով պատերազմի հաղթելուց հետո ես այո իմ խնդիրները կատարած մարդ եմ, բայց քանի որ իմ պետությունը կրվել է իմ պարտվել է դավաճանության արդյունքում, իմ բանակը պարտվել է դավաճանության արդյունքում, ես ինձ համարում եմ պարտված հրամանատար։ Ու ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որ այս պատերազմից հետո սրանց ձեռքից պետական պարգևատրում ստացան, պարգևատրում ազգային հերոսի, գեներալի, ինչի համար եք ստացել, մի հատ կբացատրեք ինձ։ Ինչքան էլ ուզում ես սխրանքներ գործած եղի, ինչ ուզում ես արած եղի, հայրենիքդ պարտվել է, բանակդ պարտվել է, պարտված բանակում ինչ գեներալ եք տալի թազա։ Պարոն Եպիսկոպոսյան, իսկ ձեզ չի թվում, որ մենք երկար ժամանակ մեր հույսը դրել ենք ուրիշի վրա, ոչ թե մեր վրա։ Ասենք նույն ռուսի վրա։ Ուրեմն ձեզ ասեմ, ես ասեմ ձեզի, ես շատ վատ եմ տանում այդ իրողությունը, բայց ես օբյեկտիվ որպես զինվորական ես օբյեկտիվ եմ նայում այս իրականությանը։ Շատ վատ է, որ մենք այս վիճակին ենք։ Բերը հասցրել են այս վիճակին։ Հիմա հաշվի չունեցած այդ փաստի հետ հիմարություն է։ Մենք ունենալով նման պոտենցիալ sense ռեսուրսներ, գործող ռեսուրսներ մենք ունենք։ Մենք այսօր այս ամեն ինչի վրա աշկ ենք փակում, մեր հույսը դրել ենք աշխարհը մեզ չի հարգում։ Այսօր մեզ աշխարհը չի հարգում։ Այսօր ես բազմաթիվ զանգեր եմ ստանում Սփյուռքից, մեզ սփյուռքա հայերը գլուխները կախ են մանգալի։ Այս պատմության հետևանքով, որ միշտ հպարտ այսպես մանեն եկել։ Մարդիկ ընկճված են, նեղված են, իրանց տեղը չեն գտնում։ Եվ դուք նայեք ինչ տեղ ունեցավ։ Այս պատերազմի ժամանակ դուք հաշվեք մատներիդ վրա քանի հոգի է Սփյուռքից եկել կռվել այս գոյա պահպանմանը, այս գոյա մարտին մասնակցելու։ Ես այս հարցը բարձրացրել եմ եւ պատասխան չեմ լսել։ Ինչ է, հայրենիքը դարել է թողմախ, գերեզմանոց է դարել, մենակ մեռնելուց են գալուց թե մեռնեն։ Բա ո՞նց պահենք այս հայրենիքը։ Հայրենիքը մենակ փող տալով չի։ Միլիոններ տվեցին այնա, տվեցին բանը Աննա Հակոբյանը լափի ու մյուսները լափեցին, պարգևավճարներ են իրանց տալի։ Ու բանակի վիճակը նայ, կամավորական շարժումների վիճակը նայ գրել։ Բա հենց է դա ամբողջ խնդրեմը, որ մենք մեր վրա կասկածում ենք, մենք մեր ուժերը չենք գնահատում, մենք մոռանում ենք, մենք ինչ ազգ ենք, մենք ով ենք աշխարհում, սենց որ ապրենք աշխարհը մեզ կհարգի։ Մենք մեր բասկի ուժը ցույց չտանք, բա։ Սաղ աշխարհը ոնց են 44 օր կրվել։ Սաղ աշխարհը դու գիտեք ինչքան հետախուզության, ինչքան մասնագետներ են նայես ամբողջ պատերազմին զարմացած են։ Հիմա նայեք այդ պատերազմի շրջանում հանդիպումներ են ունենում, քննարկումներ են լինում, մյուսը մարդիկ ապշած են։ Օտար երկրի անունները չտամ, օտար երկրի զինվորական ներկայացուցիչներին ենք հանդիպել, մարդիկ ասում են մեր բանակը այս պայմանում չէ կրվի։ Նախ Կոթելուրը հակոթային պաշտպանությունը զենքը կդնել կգա, մենք պարտավոր ենք այդ ապահովենք։ Իսկ մեր զինվորը անտտունջ այդ վիճակում 44 օր կրվավ մեր զինվորը։ Երբ որ մենք սկսենք հասկանալ, որ հերոսությունը դա ոչ թե կենսակերպ, այլ մահվան տեսակ է, այս ազգը խելքի կգա։ Այս ազգը սա հերոս է խաղում, այդ դրա համար ենք այսօրի։ Մեր եսամոլությունը եւ մեր փարամոլությունը, փարասիրությունը, այսինքն որ մեզ դրել ենք ամեն ինչի տեղ, խափելով, այսինքն խափելով, բանակ այսքան տարի թալանելով, այսինքն խափելով բերին հասցին այս վիճակի, էլի խոսում են ինչ հերոսությունից եք խոսում։ Հերոսեն զինվորն է, որ այսօր երաբնի թաղված է։ Հերոսեն զինվորն է, որ միջև հիմա մասունքները չեն հայտնաբերել, որ հանձնեն ծնողներին։ Հերոսը տղեկն են։ Ապրող մարդը ինչ հերոս։ Ապրող մարդը իր մարդկային պարտականությունն է կատարում եւ պարտավոր է կատարել իր հայրենիքի հանդեպ։ Ինչ հերոսից եք խոսում։ Ոնց կարա կենթանի մարդը հերոս լինի։ Իմ մոտ տենց է դոկտրինան։ Նայեք ես ուխտ եմ արել, ես երաբլուր չեմ մտնում։ Ես նոր տարուն եմ երաբլուրում, ես չեմ մտնում, ուխտ եմ արել։ Ես այդ շիմաքարենի չեմ մոտիկանում, գերեզմանաշերտին չեմ մոտիկանում, ուխտ ենք արել մենք մեր տղեկով։ Միջև վրեժ չլուծենք, այս տղեկի համար վրեժ չլուծենք։ Մի բան չանենք այս հայրենիքի համար նոր բան, որ խիղճներս հանգստան այդ տղեկի հոգիները թեթևանա, մենք երաբլուր չենք գնում։
Այդ կլինի հերոսություն, եթե մենք մեր կյանքի գնով գրակատարենք, կանենք, թե չէ ինչ հերոսություն, հայրենիքը կրված, պարտված հայրենիքը դավաճանելով ասես լեցուն պետության մեջ հերոսությունից ենք խոսում։ Իսկ այն տղեկը, որ կյանքի գնով մնացին մարտի դաշտում, այն նրանք են հերոս։ Հերոս նրանց ծնողներն են, որ այդ տղեկին այդպես դաստիարակեց ծնել բերում միջև իմ այդ սուկը տանում են մեջտերը։ Հերոսները այդ մարտիկ են, թե չէ մենք ինչ հերոս։ Դուք ո՞նց եք կարծում, դա ճիշտ է, որ հայ ժողովուրդը մի քիչ մեծամտություն ունի իր մասին, որ շատ անգամ մենք սիրուն տոստեր ասել, լավ սիրուն ձևի խոսել, բայց երբ որ գործը հասնում է գործի, շատ անգամ մերոնք գործի չեն հասնում, էլի։ Խոսքով ամենում այդ ամեն ինչը, համաձայն եք։ Ազգային առանձնահատկություններից մեկն է, լոփո խոսալը, սրտաճմլիկ կենացներ խմելը, բայց հիմա գործի ժամանակ է, հիմա տենում եք այդ պատերազմաշրջանում, քանիսն են ընդգրկում դրա մեջ, մի հատ նայեք ինչ է կատարվում։ Այո, բա մեր մեծամտությունը բերեց հասցրեց սրան։ Այս մեր երգերը, այս որ երգեր ենք ձոնում, մեծ խոսում ենք, բայց գործի վաղ տենում ենք ինչ ենք անում։ Էդի բերեց այս ամեն ինչին։ Այս նույնը եղավ Եղեռնի ժամանակ, նայեք, մարդիկ մեղադրում են իմ լայֆերից մեկում ես անդրադարձել էի Եղեռնի փաստին։ Այո, ես շատ քննադատաբար եմ վերաբերվում դրան, եւ ես օբյեկտիվ եմ դրանում եւ ոչ մեկ չի կարող ինձ հակառակվի, որտեղ ես փաստարկված եմ խոսում։ Ես ասում եմ, ցեղասպանության այդ տարիներին մեր հայդուկական ջոկատները, որոնք եղել են ոչ մեծ քանակով, մինչդեռ կարային լինեին ավելի մեծ քանակով, ոնց են կարացել նման մեծ խնդիրներ կատարել այն դեպքում, երբ որ միլիոնավորները, 100,000-ավորները մի քանի Թուրքի ասկյարի ուղեկցությամբ գնացել տենց հազարավոր կիլոմետրերի վրա տենց խոշտանգվում մեռել են։ Մենք պետք է մեր պատմության մեջ ունենայինք մի հատ մուսալեղ ինքնապաշտպանություն, դեպք, այլ ոչ թե մի քանի հատ է։ Ճշտի համար ասենք մի քանի հատ է, մի հատ չէ։ Ահա հիմա դուք վերցնեք այդ մեկը պատմական։ Մի քանի հատ է, բայց մենք պետք է ավելի շատ ունենայինք, որովհետև մենք բնաջնջվում էինք այդ ժամանակ։ Ինչի պետք է մեր հայդուկական ջոկատները լինեն 20-25 հոգանոց, այլ ոչ թե 100-200 հոգանոց։ Ինչի։ Այդի մեր ազգային այդ մեծամտություններ, այդ մեր ազգային այդ շողոքորթություններ, որ ամեն մեկը փորձել է, պատմություն ուսումնասիրեք, ամեն մեկը իր ձևով իր կանալներով փորձել է սաղ մնալ, ճպտ, ու սենց գնաց մեր մտավորականությունը մորթվավ, այնտեղ մորթում էին գյուղերը, բանում, մայրաքաղաքում նստած, այսենց էին անում, յանի ինչ հանդե կատարվում, այսենց եկանք այսօրի հասանք, և մեր ազգը խելքի չի գալի։ Էդի գիտեք ինչից է, որովհետև մենք չենք ուզում վերլուծենք մեր ազգային սխալները, մեր ազգային բնութագրում առկա սխալները, մեր ճակատագրական սխալները, մենք խենք ես վիճակի։ Մենք այսօր Իսրայելի օրինակն ենք բերում, խոսում ենք հրյաներից, այդ ինչով ենք վատ հրյաներից։ Պատմություններս չի բավականացնում, տեսակներս չի բավականացնում, ուժներս տեղը չի, խելքներս տեղը չի։ Այս խենք մենք ես մենք կարանք տարածաշրջանային Իսրայելը լինենք, ինչա պատահել մեզի, որ մենք այսօր ենք։ Այս ամեն ինչը բերեց սրան։ Որ այսօր միջև հիմա զորամասերում էլի մազումները չեն ընթանում, հավոտ պատշաճի, մենակ մերանունն է հայկական բանա, սենց երգեր են սովորացնում։ Օրական 5 ժամ կրակային անցկացնելու տեղը շարային ենք անցկացնում, այո, բանակում պետք է դիսցիպլինա լինի, շարայինն էլ է պետք, բայց այսօր մարտական պատրաստությունը պլան կոնսպեկտով, մենակ թղթի վրա եք գրում, բերեք զինատեսակները լցեք օր ու գիշեր տղեկին, դա ես խեմ ասում, բերեք այսօր մարտական հենակետերից հանեք 18 տարեկան ժամկետային զինծառայողներին, բերեք զորանոցներ 24 ժամ մազեք, մենք պահենք այդ սահմանները, որ ավելի պինդ լինեն, ավելի փորձառու լինեն մեր զինվորները։ Ես կուզեի ճիշտ ասած խոսենք նաև Ռուսաստանի մասին, քանի որ մեր Հայաստանի դաշնակիցն է Ռուսաստանը այսօր։ Որոշ ժամանակ առաջ մի հատ հարցազրույց տեսա ինտերնետում, եթե չեմ շփոթում, Լևոն Շիրինյանն էր հարցազրույց տալի, չեմ հիշում որտեղ, սկանդալային մի բան ասեց, իմ կարծիքով, ես ճիշտ ասած այդպես բաներ ես չէի սպասում, որ ինքը այդպես բան կարող է ասի։ Իմ համար ինքը ավելի հայրենասեր մարդ էր։ То есть ավելի շուտ ես իրան անվանում էի որպես հայրենասեր մարդ, մինչև ես դա լսեցի։ Ինքը սենց մի բան ասեց, որ ավելի լավ մենք Թուրքի սապոգիտակը լինենք, քան սերսի։ То есть ավելի լավ է Թուրքին, ինչ-որ մի հատ նվաստացրեց մեր ժողովուրդը, էլի։ Ճիշտ ասած ես այդքան էլ չհասկացա, ինչու։
ինքը այդպեսի մի բան ասեց, որտեվ եթե ասենք ով որ նայում է մեր ալիքը, մեր կանալը նայում է, գիտի որ որը ժամանակ առաջ մենք նաև իր հետ ենք անում հարցազրույցներ, բայց որը ժամանակ հետո ես կտրուկ վերջացրեցի այդ ամեն ինչը, անձամբ ես։ Ու այդ բանը որ լսեցի, ես հասկացա, որ ես ճիշտ եմ արել։ Կարող եք բացատրել, неужели ավելի լավ է Թուրքի հետ դաշնակից ելնել, ու ընդհանրապես համեմատություն կարելի է անել։ Լավ, ձեզ ավելի խորքային պատասխանեմ։ Նախ սկսենք նրանից, սկսենք մեր պատմությունից։ Ուրեմն ես երբեմն բանավեճեր եմ ունենում, շատ իրենց հայտնի հոջոջողների հետ, ինձ փորձում են ապացուցել, հիմա նայեք ձեր հարցին ոնց են պատասխանում, փորձում են ապացուցել, որ իրենք հայ են։ Դա սկսենք ստեղից։ Դուք նայեք մենք քանի դար չենք ունեցել պետականություն, քանի տարի ենք եղել օտար նվաճողների լծի տակ։ Դուք արդեն պատկերացրեք ուր եմ տանում ես խոսակցությունը։ Այո, այո։ Գիտենք ով ում գենն է կրում։ Մողոլ թաթարական արշավանքներից սկսած մի հատ մեր պատմությունը նայեք։ Արաբական արշավանքը մյուսը։ Հետաքրքիր է, մի հատ սպյուրքայերը փող հավաքեն, մի հատ գենետիկ անալիզ անցկացնենք այս ազգի մեջ, էլի դա տենակ քանի տոկոսն է հային համընկնում ընդհանրապես։ Այդ ժամանակ էլ չենք զարմանա, որ նման բաներից են խոսում։ Քո ազգը մորթող, քո երեխուն մորթող, քո ծերունուն մորթողի սապոտի տակ ես ուզում, դե գնա մտի, ում ես սպասում։ Եվ դա քաղաքական վերլուծաբան է, եւ դրան լսում են, այդ ձեր մարդիկ են Նիկոլի կողք այսօր հավաքված։ Այսօր ո՞նց մենք ինչ իրավունք ունենք այսօր Ռուսաստանի Դաշնության իրական դերը չգնահատենք։ Այսօր փաստացի մեր անվտանգության երաշխավորն է։ Դուք նայեք հասարակ բան ասեմ ես։ Ամերիկա բանկում հաշվի համար են բացել իմ անունով, որպեսզի մեր այդ ատան զինավանը կարողանանք ֆինանսավորենք, ավելի շատ մարդ պատրաստենք։ Ամեն մեկ հայ $1 առաջարկ եմ արել, ամսական, ամեն միայն $1 փոխեցի դեռ։ Որ մենք կարողանանք այս ծախսերը անենք, այս սահման գնալ, գալ, այս մազումներն է, ինքը ծախսատար պրոցես է։ Մենք փող չունենք։ Պետությունը մեզ չի ֆինանսավորում, մեզ ոչ մեկ չի ֆինանսավորում։ Այսօր այս հանգանակություններով կարողանում ենք այս զինավանները պատրաստենք, զորքին պատրաստենք։ Այս 6 ամսվա ընթացքում, որ ասեմ կարող ծիծաղակ։ Երևի ընդամենը մի 3-3.5 հազար $. փող հավաքվել։ Ու նայեք մեր կատարած գործը կնայեք։ 24 ժամ են տենում ենք Facebook-ով մեր էջը, ատան էջը, մեր պաշտոնական էջը, մեր աշխատում ենք, օր գիշեր, երեխեքից սկսած մինչև 100 տարեկան մարդու հետ։ Որ այսօր $1 ամսական փող չեն տալի, բայց Աննա Հակոբյանին դուր գալու համար $1 միլիոն համահայկական հիմնադրամին են տալի, 100,000-ներով, 10,000-ով, 20,000-ով։ Այսօր մարդիկ զանգահարում են, ասում են, գիտեք ինչքան օգնություն ենք տվել բանակին, էլ ինչ անեք։ Տվեք հետևողական եղեք այդ օգնությանը, ինձ եք տվել, ինձանից եք պահանջում։ Մարդիկան այսօր զանգահարում են, ասում են, այս ինչ մարդուն այսքան օգնություն ենք ղեկել, գնա վերցրա, էդի օգտագործեք, ասում եմ դու ոնց վերտաբել ես, նենց վերցրա, տուր մեզի։ Ու արդյունքը տեց։ Այսօր պետությունը նայեք ինչ անում։ Այսօր դուք կտեսնեք, ես հեսա կտարածեմ Facebook-յան էջումս կա, Թուրքիայի Ադրբեջանի Հանրապետությունը մեր զինավանը համարել են տերորիստական դպրոց, որտեղ տերորիստներ են պատրաստում, պաշտոնապես իրենց կայքերում դրած է, այսօր Թուրքը մեզ արդեն տենում է որպես ազգական պաշտոնապես է դրած, հեսա կտարածեմ ելույթից հետո Facebook-ով կտեսնեք, մտեք ի մեջ կտեսնեք։ Դուք նայեք ինչ վիճակ, իսկ այսօր մեր պետությունը մեր ազգայնական շարժումներին չի օգնում, փաստացի չի օգնում։ Ինքը ասում է, դե անջատողական է մի տեսակ դառնում, նայեք ինչ են ասում, ասում են միացեք երկրապահին, աշխարհազորին, ասում եմ ինչի։ Երկրապահն գոյություն ունի, թող գործի, աշխարհազորը գոյություն ունի, թող գործի, ինչ եք մեզի սաղին կողում հրամանի տակ։ Մենք կամավորականներ ենք, մենք պետք է պատրաստ լինենք ամեն րոպե զենք վերցնելիս հայրենիքը պաշտպանելու։ Քիչ եք օգնում։ Զենք տվեք, փամփուշտ տվեք, ֆինանսավորեք։ Մարդուն շաբաթով տնից կրվելուց բերես զինավան, այդ մարդու տունը պիտի ապրի, թե չեն այս ծանր սոցիալական վիճակում։ Ես այսօր 45-50 տարեկան մարդուն բերեմ մարզումների։ Խոսքի ընդունենք պայմանական 15 օրյա մարզում պետք է անցնի։ 15 օր այդ մարդու տունով է պահելու։
Այսօր շատ կամավորականների անգամ չեն տալի պատերազմի մասնակցի կար։ Օրինակ ես անձամբ ես նայեք հրամանատար եմ, նայեք ինչ ճանապարհ եմ անցել։ Ես այսօր թուղթ չունեմ, որ ես պատերազմին մասնակցել եմ։ Թուղթ չունեմ, այսքան թղթի կտոր։ Ասում եմ վարչապետի հետ դուք խնդիրներ ունեք, վարչապետին դիմեք։ Ասում եմ ես քիչ վարչապետին դիմեմ։ Ես որպես Հայաստանի քաղաքացի զինվորական գնացել եմ ու դուք գիտեք ես ինչ տեղեր եմ կրվել, ես ով եմ։ Ամեն դեպքում հեշտ չէ հրամանատար եմ մի հատ ամբողջ ստորաբաժանման։ Այսքան թղթի կտոր ինչ չեն տալի։ Այսինքն այսօր Հայաստանի Հանրապետությունը վիճակա վիրավոր տղեկի թղթերն են ուշացնում ձգում։ Պատկերացեք, այսօր թղթի եղածը ինչ է։ Վիրավոր տղունստուց ուղարկում են Ղարաբաղ, որ այդ Ղարաբաղից թղթի կտոր բերի, որ ինքն դե կրվել է։ Այսօր էս տեխնիկական դարան, որ այդ տեղեկանքը կանանց տեղից տա։ Այո, այո։ Այսինքն մեծ խնդիրներ ունենք, այսինքն բյուրոկրատական քաշքշուկ կա։ Այսօր կամավորական շարժումներին փորձում են կոտրել, հասկանում եք ինչ է։ Մեզ համարում են սեպարատիստներ, մեզ համարում են անջատողականներ, մեզ ասում են դուք այսպես բաներ որ անում եք, ռուսի դուրը չի գա։ Դա ռուսի սեռական կողմնորոշման խնդիրն է, ինչ դուրը կգա թե չի գա։ Այսօր իմ գյուղացին պաշտպանված չի, թող ռուսը պաշտպանի։ Այսօր կոնֆլիկտներ եղավ, մենք ռուսական խաղապաններին ասում ենք տղեկ, խիրած չեք գալի, նայեք ինչ է պատասխանում։ Ասում եմ ես եկել եմ ստե արձանագրելու սա, երբ որ բացահայտ հարձակում կլինի ձեր վրա, ես քեզ կպաշտպանեմ։ Բայց օրական այսքան կոնֆլիկտներ է, ժողովրդին բարոյական վիճակում թուրքը ոսնես սպանում է, բա ով պետք է պահի այս ամեն ինչը։ Համաձայն եք այդ տեսակետի հետ, որ Ռուսաստանը այսօր միակ երաշխավորն է Հայաստանի գոյության։ Միանշանակ, այսինքն ոնց կարաս դու դրա հետ հաշվի չնստես, իսկ ով է։ Իսկ դուք մտածում եք Ամերիկայի Միացյալ Նահանգները հեսա Մոսկվայի կոծիկներ է բերելու նստեցնից, թե Ֆրանսիան հեսա ազգային բանը, ֆրանսիական լեգիոնն է բերելու ստեղ։ Ու շատերը տենց էլ ասում են։ Դե եթե իրանք տենց են մտածում, դե թող սպասեն մինչև Ֆրանսիայի լեգիոնը կգա իրաց Սյունիքում կպաշտպանի։ Մարդ այդքան հիմար կլինի, այսօր փաստացի ռուսի տանկը մեր հողի վրա կանգնած է, ռուսական զորքը։ Բա մենք էլ ինչի վրա այս պահին հույս ունենանք։ Դա այո շատ վատ է որ սենց այս իրականությունը, բայց մենք ենք բերե հասցրել սրան։ Նիկոլ Փաշինյանի ապաշնորհ քաղաքականության հետևանքն էր, որ ռուսին գժվցեց, գցեց ջաններս, ռուսը փագեց, հակաօթային պաշտպանություն ընկանք այսօրը։ Այս ինչի հետևանք է բա որ սենց եղավ։ Բայց դուք ո՞նց եք կարծում, եթե հանկարծ ինչ-որ պատերազմի նման մի բան կատարվի, Ռուսաստանը իրոք կսկսի պատերազմ Ադրբեջանի, ասենք, կամ Թուրքիայի հետ։ Այո, հիմա նայեք մենք պատմական ջրբաժանի առջև ենք կայնել, ու շատ վատ իրողություն է։ Ռուսաստանի Դաշնությունը ունի իր շահերը, իր պետական շահերը, եւ շատ ամուր կապչած է այդ շահերից։ Երբ որ հիմա պատերազմական վիճակ լինի, բնական է, իր շահերը առաջնային են լինելու եւ մենք կոպիտ ասած պետք է օգտվենք այդ իրավիճակից, մենք էլ մեր շահը մի քիչ առաջ բրդենք։ Մենք այլապես հիմա այնպես վիճակում չենք, որ կարողանանք մենք այսօր նույնիսկ այդ պետության հետ առանց Ռուսաստանի օգնության կրվելու։ Էսի փաստա, սրա դեմ ոչ մեկ չի կարող խոսել այսօր։ Մենք այսօր նախ տեսրեմ, այսօր բանակ այսօր զինտեխնիկա էլ չունի, ամբողջը ոչնչացված է, զորքը ոչնչացված է։ Դուք ո՞նց եք պատկերացնում, այսօր ռուսական զորքը այսօր մեր հողի վրա կանգնած, մենք հույսներս դնենք, որ Ամերիկայից Մոսկվայի կոծիկներ են գալու, թե Ֆրանսիայից բանա, ֆրանսիական լեգիոնն է գալու այս հողը։ Ինչ պետք է լինի, էս է իրականությունը։ Նորից եմ ասում, շատ վատ է, բայց սա է իրականությունը։ Գիտեք այդ որ ասում եք Ամերիկայի Մոսկվայի կոծիկներ են, եթե ասենք ինչ ենթադրում են ասենք շատերը որ կարող է գան, ես օրինակ շատ անգամ պատասխանում եմ ասենց պատերազմներ 44 օր պատերազմներ։ Ամերիկան գոնե ինչ որ մի հատ արտահայտություն արեց իօքուտ Արցախի կամ Հայաստանի։ Ոչ մի բան, չէ, ինչը Տրամպը մի անգամ ելույթ ունեցավ, ասեց ես հույս ունեմ, որ լավ կլինի հայերի համար ամեն ինչ։ Շեշտակում ես հույս ունեմ, որ լավ կլինի ամեն ինչ։ Դե եթե հույս եք դնում Ամերիկայով, ես ասենք Ամերիկայի դեմ ոչ մի բան չունեմ, ես շատ եմ հարգում Ամերիկան, որպես պետություն, որպես պետականություն եղել եմ Ամերիկայում, ու ինձ շատ է դուր գալի այդ երկիրը։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետքա բոլորս ամեն ինչի մասին մոռանանք, ասենք Ամերիկանա եւ վերջ։ Եկեք ինչ ռեալիստ լինենք, էլի։ Ես ռեալիստ հրամանատար եմ, ես ռեալիստ զինվորական եմ, ես տենց նայում եմ ոնց կա։ Հիմա նայեք հասարակ բան ասեմ։ Այսօր Սփյուռքը շարունակում է օգնություն ռազմական բնույթի օգնություն ուղարկել Հայաստան։ Հայաստանի Հանրապետության տամոժնիայից դու չես կարող դա հանես։ Գիտեք ինչ թվերա դրած։ Գիտեք ինչ մաքսա տուրքերա դրած։ Ես այսօր մտել եմ ուժային կառույցներ, ասում եմ Ամերիկայից, Ֆրանսիայից, Իսրայելից, այսպիսի օգնություններ են ուզում տղեկ ուղարկեն, կոնկրետ ինձ։ Մաքսա ձեռցումը ո՞նց է լինելու։ Դու գիտեք ինչ գներ։
ու այդ մարդիկ չեն ուղարկի, դա բնական է։ Այսօր մեր պահեստներում, այսօր մեր մաքսատան պահեստներում ռազմական նշանակության օգնություններ կա, օրինակի համար նայեք, այդ լարված վիճակում մի մարդ, ասենք իր բարեկամի անունով, մի տոննա առաջին բուժօգնության, ռազմական նշանակության, դաշտային, ասենք, պալևոր խիրուրգիային առնչվող օգնություն է ուղարկել, միջև հիմա չեն տալի, ասում են բանա, օրենքով մի մարդու անունով այսքան դեղորայք պետքա չգա։ Ես էլ ասում եմ օրենքը ուրեմն փոխեք, դուք տենում եք ռազմական նշանակությանը։ Հաստամոշկեն հանեք, վերցրեք, բաժանեք զորամասերին, պաշտպանության ասում են կամ պարսեք պաշտպանության նախարարությանը կամ ազգային անվտանգության ծառայությանը եւ մենք այդ մաքսազերծումների հարցը լուծում ենք։ Ինչի համար։ Օրինակ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներից ինձ կոնկրետ իմ ստորաբաժանման համար մարդիկ ուզում են հատուկ նշանակության մեքենա ուղարկեն, այդ մեքենայի գինը հաստամոշկեն այնքան բարձր է, որ ես ինձ էլ թույլ չեմ տա այդ մարդկանց նեղություն տալ։ Ինչի համար։ Ինչ ենք անելու, Հայաստանա չէ գալի, ինչ ենք անելու, ծախելու մարդիկներին։ Իհարկե, իհարկե։ Ես ճիշտ ասած ես էլ չեմ հասկանում ինչի է այդ արվում, կամ ինչ որ հրաման ունեն, ասենք նույն Փաշինյանը։ Նշանակ, դուք ո՞նց եք մտածում, եթե պետական քաղաքականություն չի սա, ո՞նց կարա նման օրենսդրություն լինի, եթե նույնիսկ եղել է նման օրենսդրություն, այդ պատերազմի շրջանում դա մի հատ արժեի նիստ է, կամ կառավարության հատուկ որոշումը փոխում է այդ վիճակը, ու դուք տեսեք ինչ օգնություններ են դարձյալ գալու։ Չէ, ես ավել կարող եմ ասել, որտեղ Ռուսաստանից էլ շատ օգնություն գնացել Հայաստան։ Ես անձամբ տեսել եմ, գիտեմ, մասնակցել եմ պատերազմի ժամանակ շատ բաներին։ Ինչպես։ Ասեք որտեղ է դրանք։ Ես որոշ բաներ գիտեմ, որ գտնվում է ինչ-որ պահեստներում մինչև այսօր։ Ու այդ պահեստներից դուրս չի եկել։ Ճիշտ եք։ Ու դուք գիտեք, որ հիմա այսօր Հայաստանի Հանրապետությունում դրանք լիստ կետերով վաճառվում է։ Լսել եմ, նայել եմ լսել։ Չէ, ես ավել ասեմ դες, երբ որ պատերազմի ժամանակ ասում են, որ որոշ բան, չեմ ուզում ստեղ հիմա ասեմ, էլի, որոշ բաներ հարկավոր են, պետք են, մարդիկ ստեղ տարբեր ալիքներով արեցին ինչ որ պետք էր եւ բերեցին դեսպանատուն, որ դա գա Հայաստան։ Ու ես մինչև պատերազմի վերջ դա չհասավ Հայաստան, դա չհասավ տեղ։ Բայց դուք եք խոսում պատերազմի ժամանակից, երբ որ ընդամենը մի քանի օր առաջ Վրաստանը հետատվել Ռուսաստանից Հայաստան եկող զրահբաշխումների ամբողջ խմբականակը։ Հասարակացա դա։ Բա մենք արգոս նախարարություն չունենք խոսան։ Բա ասում եք, եթե հրաման չի, եթե պետական քաղաքականություն չի, այդ ինչ վերաբերում կա։ Հայաստանի Հանրապետությունում պետք է իշխանության կան ռազմաքաղաքական ուժեր, բացառապես ռազմաքաղաքական եւ ոչ թե գործիչ անհատ։ Մեզ միշտ գործանել է, երբ որ մեր ազգին ղեկավարել անհատ։ Մեր ազգը ավելի ուժեղ ա եղել, երբ որ ասենք մեդիկություններն են իրար կերել, մեդիկություններ են եղել, չէին ենթարկվել թակավորներին, ամեն մեկը իր ուժն ա դրել, արդյունքում երկիրն ա շահել։ Մենք այս խնդիրի առաջ ենք կանգնած։ Ես այն սկզբից էլ ասել եմ, այ երբ որ գլխավոր շտաբը հայտարարությամբ հանդես եկավ, աշխարհը իմն է։ Բայց հետո հենց որ հասկացա խաղը, արդեն նորից աշխարհս փոխվավ։ Այո, ռազմաքաղաքական խորհուրդ պետք է ղեկավարես երկիրը, քանի որ երկրի այս վիճակը չի դժվար։ Ինչ բոլորը լծվել են ընտրություններով, 2 օր, 3 օր գոռում եմ քաղաքական ուժերին։ Գյուղերը վտանգված են, մի հատ գնացեք, ամեն մի քաղաքական կուսակցություն 20 տեղ ուզինեք, հանդերձավորեք, տանենք նստեցնենք պոստերը պահեն։ Ոչ մեկ իրար չի գալի։ Լծված են քարոզ արշավով։ Ինչն եք պահելու, որտեղ եք նստելու, որտեղ եք ձեր աթոռը դնելու, եթե վաղը հող չեք ունենալու։ Ու բոլորը լծված են նրան, որ հող հասկանում եք սխալը որտեղ է։ Մտածում են, թե մենք հողի համար ենք կռվում։ Ես մերա բացատրելով, հողի համար չեն կռվում։ Կռվում ազգի համար, պետության համար, հայրենիքի համար, հողը որտեղ էլ ոտը դրի քո հողն է։ Եթե մենք այսօր զինվորին տանել ենք կոտորենք ու վաղ այդ հողը պահող չունենանք, մեր ինչին է պետք այդ հողը։ Արեք ուժեղ պետություն ունենանք, հայրենիք ունենանք, այդ հողը մերն է, ուժեղանանք, որտեղ ոտներս դնենք մերն անելու, մեկը մեր ճակատագիրը հավես պայքար է։ Մենք Թուրքիա չեն կարես հողագնդի վրա ապրենք։ Անձամբ կոնկրետ մենք մեր տեսակները չեն կարա։ Ով կարում է, թող դա Թուրքիայում ապրի, չնայած Թուրքիան էլ է մերը։ Միացած քաղաքական անեկդոտ պատմեմ,
հավաքվում է մուսուլմանական աշխարհը, մեր թշնամի մուսուլմանական աշխարհը, դի մի քիչ տարանջատ ենք էլի, որտեղ հիմա բարեկամական մուսուլմանական աշխարհը կա ճիշտ ստացվի։ Թուրքերը, ադրբեջանցիները, մի խոսքով մեզ ոչ բարյասկամ էլ մուսուլմանները հավաքվում են իրաց մոլաներով եւ աղոթք են հղում Ալլահին, որ խնդրում ենք բան Հայաստանը, вообще հայկական հողերը թող բանն էլի ջրասուզվեն։ Մեկ էլ մյուս օրը զարթում են եւ տենում են ամբողջ Թուրքիայով այդ պետությունները սաղ ջրի տակ են։ Նորից մոլաները դիմում են Ալլահին, ասում են, «Էս ինչ եղավ, Ալլահ, ասում կներեք 5 հատեզներն են մոտս»։ Մենք գալու ենք էլի դրան, մենք գալու ենք դրան, չէ՞։ Բայց ո՞ւմ մենք հավերժական կյանք չունենք, հիմա մեր ապրած կյանքը ինչքան որ մեզ Աստված կյանք ա տվել, մենք թողենք այս հայրենիքը sense կործանվի։ Ինչ հողի մասին եմ խոսում։ Ես ավելն ասեմ, եթե թույլ տաք ավելացնեմ ձեր ասածը։ Մարդիկ կան, նույն քաղաքական գործիչներ, կան հասարակական գործիչներ եւ այլ գիտնականներ, որ ասում են, հեսա Ամերիկան մեր հարցերը լուծում է, Թուրքիան կործանվում է, կիսվում է մի քանի մասի, մենք ստանում ենք մեր արևմտա Հայաստանի հողերը։ Ես ասում եմ շատ լավ է, դա իհարկե չկնախ կրնի, եթե մենք ստանանք այդ հողերը, բայց ես մեծ հարց, ով է ապրելու այդ հողերի վրա, բնակչություն կա, որ կարող է այդ հողերի վրա ապրի։ Այսօր Հայաստանում քարը տրակի 3 միլիոն մարդ ապրում։ Այդքան էլ չի ապրում ինձ թվում, հա, բայց ասենք թե 3 միլիոն ապրում է։ Ո՞վ է գնալու այնտեղ ապրի։ Իսկ այն հողերը, որի մասին մենք խոսում ենք, այն Վուդրո Վիլսոնի հողերի մասին է խոսքը գնում։ Միա երկու հատ էլ այտենց Հայաստանը այնտեղ։ Քրդերը պետք է ապրեն այնտեղ։ Դե եթե քրդերն են այնտեղ ապրելու, ուրեմն հարց է կանգնելու, որ իրանք հայերին ձուլեն, սարքեն քուրդ, քանց թե հայերը հակառակ process ունեն, էլի։ Իսկ ինչով ենք մենք պատրաստ։ Ռուսա գալի, որ մենք ընդհանրապես պատրաստ չենք։ Նույնը ոնց որ Արցախի պատերազմի մասին խոսքը, որին ռուսա գալի, որ մեզ ռուսերեն լավ են ասում, լապշու на уши вешали։ Տարիներ ընթաց։ Հիմա մենք արևմտյան Հայաստանի թեման թողանք, անցնենք Արցախին։ Արցախը 30 տարի մերն է։ Քանի վերաբնակեցում արինք, որ քանի մարդ տարանք ընդ ապրի, որ Ну, գիտեմ տենց դեպքեր, եղել են տենց դեպքեր, քիչ չեն եղել պրինցիպ։ Այսինքն ոչ թե դա պետք է լիներ տենց դեպքեր հատուկ են, այլ դա պետք է լիներ ազգային անվտանգության ծրագիր։ Համաձայն։ Այս Ռուսաստանում ապրող մարդը ոչ թե գնա Ռուսաստան չարչարվել, այլ գնա Ռուսաստան հանգստանալ, իր տանյային տենը գալ։ Ոչ թե չարքաշ կյանքով ապրել, տարվա 6-7 ամիս ընտանիքից կդրված, փողն կուրտքի մեջ կարել գալ, ոստե ընտանիքը կարանա վարկերը տա։ Դե այսպես բաները թողը ինչի մասին ենք խոսում։ Իհարկե։ Բա հայրենասիրությունը էդ է, պետականամետությունը էդ է, բա էլ ինչի՞ էլ իսկան լոփո խոսալ արևմտյան Հայաստան։ Դուք արևմտյան Հայաստան չէ, դուք չեք կարող այսօր մի հատ թաղամասում, այսօր մի հատ ժեկի շենք մտնեք վերցնեք, դուք արևմտյան Հայաստանի հողերից եք խոսում։ Այսօր մարդիկ արդեն ձեռն են առնում, այսօր տուն գնալու զանգում են տենան օրինակի համար, ես Բանգլադեշում եմ ապրում, տուն գնալու զանգում եմ տենան Բանգլադեշը մերն է, թե Նիկոլը հանձնել է այդ տուն, թե չէ։ Արդեն այդ վիճակին ենք հասել, արևմտյան Հայաստանի հողերից ենք խոսում։ Քթներից տաքսիունիկի գյուղերը չեն կարում պահենք, էլի սկսանք մեծ խրթելը։ Ու էլի երբ որ գալիս ենք հասնում ենք խնդիրներին, թե ինչ է այս ամեն ինչը կատարվել։ Ես շատ անգամ, ես քանի որ ես պատմաբան եմ, ես օրինակ եմ բերում, ասում եմ եկեք Տիգրան Մեծի կայսրությունը տեսնենք։ Շատ մեծ կայսրություն ենք ունեցել, իրոք։ Աշխարհի մասշտաբով ամենամեծ կայսրություններից մեկն է եղել։ Ու ինչի է ինքը դա կորցրել։ Դավաճանություն։ Միայն եւ միայն դավաճանության պատճառով։ Ոչ թե որ ինքը ինչ որ մի բան սխալ արել, ասենք, պետք է որոշ տեղ պատերազմներ են, դե չպատերազմներ, ոչ։ Իրեք հալալ իր տղեկը իրան դավաճանել են։ Հերթականությամբ։ Մեկը գնացել է պարսիկների մոտ, որոշ զորքով Իրանից էլի զորքը վերցրել մեջքինա խփել, մյուսը գնացել է հռոմեացիների մոտ էլի մեջքինա խփել, ու այդպես մենք կորցրել ենք Հայաստան։ Դավաճանություն։ Ու այդ նույն դավաճանությունը շատ ճիշտ եք ասում, sense օղակի պես ֆռում է մեր ժողովրդի պատմության մեջ։ Ու մենք sense փոքրացել ենք, այսօր Սյունիքի հարց ենք արդեն։ Արցախի հարցը հələ Աստված տա որոշ բաներ կատարվել, բայց հիմա Սյունիքի հարց է կանգնած։ Ժողովուրդ ջան, ինչքան պետք է sense խնդրի դեմ կանգնած են, ինչքան պետք է դավաճանենք իրար, չսիրենք իրար։ Բայց ես չեմ հասկանում, կարող եք դուք ինձ բացատրել, ինչի մենք sense չենք սիրում իրար։
Դուք մի հատ ուրիշ բան, այլ դուք մի հատ ուրիշ բանն եք։ Մենք գիտեք ոնց, ես երբեմն տենց իմ ընկերները գիտեն, այդ ես կենացների ժամանակ սիրում եմ, այդ մի հատ կենաց կա, ես միշտ ստացվում է Ալիևի կենացներն եմ խմում Էրդողանին, տղեկ ասում են գժվատ մանախ։ Ասում եմ, չէ, արա, ես ինադու, որովհետև եթե սրանք չլինեն, մենք այս բաբշե չենք համախմբվի։ Հենց մեր գլխին արտաքին վտանգա սպառնալիք ալնում, բնա ջնջման, մենք սկսում ենք իրար սիրել։ Մեկս մյուսին շոտ կտանք, այսպես կկացվենք իրար, ուսուսի կտանք, կապրենք։ Հենց մի քիչ խախանվում ենք, սկսում ենք իրար ուտել։ Դրա համար մեր թշնամիների գոյությունը մեր ազգին գոյատևման հնարավորություն է տալի։ Մենք սկսում ենք զգոն ապրել, սկսում ենք իրար սիրել, պահել իրար, օգնել իրար։ Հենց մի քիչ խախանվում ենք, հենց արտաքին սպառնալիքները վերանում է, սկսում ենք իրար ուտել։ Այդ էլ որ թաքցվի բան չի։ Շատ ճիշտ եք ասում։ Շատ ճիշտ եք։ Բնության մեջ մի հատ ազգությունն է, որ խաղաղ ժամանակ հաղթնում ենք, պատերազմի ժամանակ հավաքվում ենք, միշտ պետք է հավաքված լինենք։ Այս է մեր առանձնահատկությունը։ Հիմա մենք այս ամեն ինչը մեզանից թաքցնենք։ Իհարկե ոչ։ Չէ, դա պետք է։ Ասում եմ, երբ որ մեզանից յուրաքանչյուրը կընդունի իր սխալված լինելը, նոր այդ ժամանակ խոսանք դեմոկրատիայից։ Արեկը մեր սխալները մի հատ ճիշտ վերլուծենք։ Մենք ճիշտ ուղին նախանշենք մեր համար, կյանքի, հայրենիքի հետ կապված, ազգի ապագայի հետ կապված, նոր սկսենք մեզ փրթել էլի։ Սաղ ընկել են ընտրություններով, այդ ում եք ընտրելու, սաղ ինձ այդ հացը տալիս են։ Ասում են մանախ ում ես ընտրելու, ու իրանք իմ ժպիտից հասկանում, այդ հացը չպետք է շարունակ, ում եք ուզում ընտրեք, այսօրվա այս քաղաքական դաշտում, այդ ով կա ընտրության ենթակա։ Ես դրա համար ասում եմ, եթե որևէ անձ ընտրվավ Հայաստանի Հանրապետությունը բան չի շահելու, պետք է ռազմաքաղաքական sense մի հատ խորհուրդ ստեղծվի, ռազմաքաղաքական նոր մոդել, ժամանակավոր թեկուս, եթե պետք է սահմանադրական հանրակրվել անցկացվի, սահմանադրորեն դա ամրագրվի, որովհետև սա ֆորս մաժորային իրավիճակ է այս պետության համար։ Այո։ Այսօր սահմանադրական քաղաքը փաստացի չի գործում։ Ես նայեք ոնց է, կապ չունի ես ում եմ ուզում ընտրեմ, ես այսօր դաշտում ոչ մեկին ձեն չեմ տալու, բայց ասեմ, ով կգա, կտնա մեր ժողովրդի համար աշխատում, օգնելու եմ։ Սիրեմ, չսիրեմ, օգնելու եմ։ Եթե մեր ժողովուրդը որոշի, որ պետք է այս դավաճանի հետ ապրի, ես այս դավաճանին էլ եմ օգնելու, գիտեք խի։ Այդ ժամանակ նոր գլխից կխփեմ, այդ ժամանակ։ Ես իրանց զգուշացրել եմ, ասել եմ Նիկոլ Փաշինյան, ես քեզ վրա չեմ գալու։ Որովհետև դու կհերոսանաս, դու պետք է ապրես հավերժ, որ այս տառապանքը տենաս ինչ բերես երկրի գլխին, ես քեզ պաշտպանել եմ։ Բայց եթե ժողովուրդը պետք է գնա նորից սրան ընտրի ու այս պայմաններում ապրի, ես իմ հայրենասիրական վերջի ակորդը կանեմ, թող ինձ խփեն, ես չեմ կարող եմ, ուրեմն այս ժողովրդի հետ ես կապ չունեմ։ Երբ որ տղերք ինձ ասում են, խես դու գնում Ծիծեռնակաբերդ, խես խի չես գնում Ծիծեռ, ես չեմ գնում Ծիծեռնակաբերդ, ես գնում եմ Եռաբլուր, ասում եմ, որովհետև ես դրա հետ կապ չունեմ, դա մեր ազգային սուքն է, հարց չկա։ Իմ տեղը դե է, այն տեսակին եմ պատկանում։ Ես չեմ սիրում sense մոռվել։ Ես պայքարող տեսակ եմ։ Այս տեսակը պետք է մեզ շատացնենք։ Դրա համար այսօր բռնել ենք, ասենք այդ ռազմահայրենասիրական կրթությունը, փոքր տարիքից է դասիրակությունը, երեխեքին զենք է առնչվել, ամեն ինչը սովորացնում ենք։ Այսօր մենք պատժեշկա չունենք։ Այսօր նորից եմ կրկնում, հաշվի համարները դրած է բանում, իմ էջին, մեկ հայ, մեկ դոլար փող ենք ուզում, որ ավելի հզորացնենք, մեծացնենք այս դպրոցները, փող չկա։ Մի դոլար ինչ ամեն հայ համար։ Դուք որպես պատնաբան մետ էլ ասեմ, ես շատերին որ բացատրում եմ տղեկ, դա մեր խնդիրները թուրքերը, լավ թուրքերի հացը ընդունենք ձեր պատկերացածի պես ամերիկան հեսա իբրև թե մատ թափ տվեց տվին հողերը։ Դուք պատկերացնում եք մեր հաջորդ հացը քրդերի հետ է։ Դուք հասկանում եք, որ Քուրդիստանի, դուք գոնե տեսել եք քարտեզները Քուրդիստանը, իրաց պատկերացած Քուրդիստանի սահմանների միջև Արագած լեռան տակ ոնց է գալի։ Դուք տեսել եք հաջորդ խնդիրը։ Դուք տեսել եք, որ մյուս անգամ 46 միլիոնանոց քրդերի հետ է մեր հարցնելու։ Մեծ հաշվով թուրքերը կարան ասեն ձեր ցավն է տանեմ, դիվանագիտական խորաման քայլանեն։ Քաշվեն ասեն արեք ապրեք։ Մենք ընդուս քուրդ ենք կարանալու հանենք։ Մոտ 5 միլիոն համշենահայություն ունենք, մեկի ծպտունը չի գալի։ Ինչի մասին եք խոսում։ Դե որովհետև չենք աշխատում էլի համշենահայերի հետ։ Աշխատենք, մենք Սյունիքի վրա չենք աշխատում, համշենահայեր հետ ենք։
Այդ եմ ասում ցավոք սրտի։ Ու ելի եկանք հասանք նրան, որ մենք ենք մեղավոր ամեն մեր այս ավետի հետ կապված։ Միայն եւ միայն մենք ենք մեղավոր։ Ո՞վ է մեղավոր։ Ասեմ, մեղավոր են շատ անգամ Ռուսաստանը, որովհետեւ դավաճանեց մեզ այս պատերազմում։ Ասում Կներես եղբայր, ես հիմարները չեն հասկանում, այդ մտքեր արտահայտող ես ապուշները չեն հասկանում։ Ռուսաստանի դաշտությունը աստված չանի, վաղը մեր քաղաքական որոշում ընդունի, թեկից ներքին կարգով։ Սկսի մեր էմիգրանտներին ուղարկի Հայաստան, Հայաստանը կպայթի, մենք այսօր այսքան ժողովրդով չենք կարող ստեղ ապրենք։ Մենք տրանսֆերներով այս պետությունը ապրում, դուք պատկերացրեք, երկիրը կպայթի, այսպես կպայթի, ընդամենը մեկ ամսով այդ մարդկանց ուղարկի Հայաստան։ Այ ես շատ ուրախ եմ, որ դուք ռեալ եք մտածում, էլի։ Ու ցավոք սրտի շատերը ես կոմենտները կարդում եմ մեկ-մեկ ու գալիս եմ այն եզրակացության, որ մեր ժողովուրդը չեմ ասում բոլորի մասին, բայց ասենք որոշ մաս կա մեր ժողովրդի, որոնք որ ընդհանրապես չեն հասկանում ինչ է կատարվում։ Իրականությունը կորցրել է մեր ժողովուրդը, իրականության զգացողությունը ռեալ չեն պատկերացնում ինչ է կատարում այս աշխարհում։ Այո։ Չեն պատկերացնում աստված չանի, եթե հանգած վաղը Իսրայելը խփի հանգած, մեր տարածքից խփի Իրանին, Իրանը հանգած փախստականներ, Իրանից փախստականներ մտնեն, մենք չենք կարող չընդունենք։ Իրանը պետությունն է, որ մեզի նայեք ոնց է պահում։ Մի հատ դուր ունենք աշխարհին։ Մենք ոնց ենք այլու։ Դուք պատկերացնեք այս երկիրը ոնց է գմփալու։ Չեն պատկերացնում, մյուս քայլը չեն նայում։ Ապուշ կհենե, ես իմ ինչ են ծխում սրանք։ Աննասուն կելեն մի բան խոսք խաղացում խաղեն կցեն իրար գլուխ։ Հիմա նայ ամենամեծ խնդրեմը Տիգրան ջան, ինչու՞մ է։ Հայաստանի Հանրապետությունում նայ, այս ամենամեծ խնդրեմը։ Գոյություն ունեցող, գործող, գրանցված հասարակական կազմակերպությունների ու քաղաքական կուսակցությունների քանակը մենակ հազարապատիկ ավել է, քան Հայաստանի Հանրապետության առջև այսօր ծառացած հասարակական ու քաղաքական խնդիրներն են։ Մի հացի շուրջ 6000 կուսակցություն ունենք, այդ դրա համար ենք այսօրին։ Ցավոք սրտի, հա։ Հասարակ բան ասեմ, 17 կուսակցություն են այսօր բանո, ընդդիմադիր, չեմ իշխանական ինչ չէ դա։ Ամեն կուսակցություն 20 տղա հիմա որ իր միջոցներով զինի հանդերձավոր տանենք նստենք սահմանում, ինչ էֆեկտիվություն կունենա, թշնամին ոնց կզգոնանա, ժողովուրդը ոնց կուրախանա, ոնց կակտիվանա, կզատնի, ոնց կոգևորվի, ինչ ենք անում։ Կան ներքին պայմանավորվածություններ։ Եթե թույլ տաք վերջի հարցը տամ։ Եթե պետականությունը նորմալ աշխատի ժամացույցի պես, այնպես ոնց որ պետք է աշխատի։ Եթե խոչընդոտներ չստեղծի բանակի համար, ընդհանրապես խոչընդոտներ չստեղծի, ոնց որ դա եղավ այս պատերազմի ժամանակ, չէ՞։ Ու եթե լինի պատերազմ Ադրբեջանի հետ, էլի նույն ձևով ոնց որ եղավ, կարողանանք հաղթահարենք։ Ուրեմն որպեսի որևէ մեկին չթվա, որ ես Վանգայի, Գուշակ Վանգայի մոտիկն եմ ինձ ասել։ Փաստը մնում է, որ 90-ականների առաջի կեսի մեր պատերազմը այս նույն վիճակով ոծորդական զենքով հաղթեցինք, առանց բանակ ունենալու։ Ձեզ փաստացի պատասխան։ Ադրբեջանելի մեզանից հարուրապատիկ ուժեղ, ռուսական զորքերը հելել են սաղ զենք զինամթերքը մնացել էր ընդեղ, մենք ոծորդական զենքերով, կամազներով չհաղթեցինք առաջի պատերազմը Արցախի։ Շուշին չգրավեցինք, այս նույն հզոր Ադրբեջանը չէ, թե մեկը կարա հետքի, որ այն ժամանակ էլ էր Թուրքիան Իրան օգնում։ Օգնում էր Թուրքիան Իրան, օգնում էր։ Մեզ ով էր օգնում, հիշենք, որ Ռուսաստանը այդ ժամանակ մեզ ոնց էր վնասում։ Վնասում էր, այո։ Մյուսը մոհոջը իշտենք, պարետային ժամեր իշտենք, ես փոքր երեխա եմ, բայց լավ հիշում եմ այդ տարիները։ Այդ բանել մեզի ճնշում էր Ռուսաստանը։ Սովետական միությունը, սենց ասեմ։ Հետո էլ Ռուսաստանը։ Չհաղթեցինք։ Հաղթեցինք, դրա համար աշխարհը մեզ բանի տեղ դրեց, մեր հետ հաշվի նստավ։ Դա ձեր հարցի պատասխանը։ Այս մնում է, որ ամեն ինչ նորմալ աշխատի։ Կաշխատացնենք, ասма, что не проходит через голову, проведем через ноги։ Դրա վրա ենք համբերի։ Աստված տենց էլ լինի ու շուտ լինի, որովհետև ժամանակը քիչ է։
Շատ չի ժամանակը։ Շատ շնորհակալություն, պարոն եպիսկոպոսյան, իրոք շատ մեծ, համենայն դեպս իմ համար շատ մեծ հաճույք է ձեր հետ շփվել, որովհետև հետևում եմ, նայում եմ ու իրոք հպարտանում եմ, որ ձերպես մեր ժողովուրդը ձերպես որդիներ ունի։ Շատ շնորհակալություն ձեզ ու մաղթում եմ բոլոր մեր ժողովրդին, որ պատերազմ չլինի ու խիկներս բոլորս հավաքեն գլուխս։ Մենակ է տանում։ Ասեմ կներես խոսքը տնտատեմ, ես դեմ եմ դրան։ Այո, ես ուզում եմ պատերազմ լինի, որովհետև պատերազմը կրակ է, թրծում է պատերազմը։ Մենք պատերազմով ենք ուժեղանում։ Մեզ պատերազմը պետք հիմա։ Մենք այս խաղաղությունը մեզի լավ տեղ չի տանելու։ Մենք ռևանշի պետք է եթանք, մեր ազգը սփյուռքի, հատկապես սփյուռքահայերը պետք է գլուխները բարձր պահեն հիմա, այդ դրա համար եմ շատ ուզում, որ այդ մարդիկ հասկանան, որ հայրենիքը կործանված չի։ Պետք է զգոնանան, ավելի ուժեղանան։ Իսկ դա լինելա մի դեպքում, երբ որ մենք զենքով պաշտպանենք այս հայրենիքը գնանք ռևանշի, մեր վրա ժպտի լուծենք։ Թե չէ մենք կորելու ենք, մենք այսպես բնաջնջվելու ենք փոշի հատիկի պես էթալու ենք ժամանակի մեջ։ Մեզ պատերազմա պետք, մենք պետք է ուժեղանանք։ Բայց պետք է պատրաստ լինենք դրան։ Հիմա պատրաստ չենք հասկանում։ Հիմա գնում ենք, տենում եք ամեն օր մեր քայլերով գնում ենք դրան, բա ինչ անենք։ Սաղ աշխարհի դեմ կռվում ենք։ Սաղ 8 պետության հետ հեշտ է կռվել։ Այսօր Ռուսաստանը իր զորքով այդքան պետության դեմ կռվել, Ռուսաստանը կարող է կազմակերպվել, մեր վիճակը նայեք ուր հասանք մենք։ Մեր մեջ ասած վերջի բանը ասեմ, էլի։ Ռուսաստանը եղել է պատմության մեջ եղել են այնց ժամանակներ Ռուսաստանը, որ Ռուսաստանը պատերազմել է 3 ֆրոնտով։ 1812 թվին, երբ որ Նապոլեոնը խփեց, այդ ժամանակ Ռուսաստանը 2 ֆրոնտ արդեն բաց էր, համ պարսիկների հետ էր պատերազմում, համ Օսմանյան կայսրության հետ էր պատերազմում։ Առաջինը ջախջախեց թուրքերին, հետո ջախջախեց Նապոլեոնին, հետո էր պարսիկներին։ Իսկ ինչի մենք չենք կարող այդ նույն բանն անենք, ես չեմ կարող հասկանալ։ Հետո մենք մասնակցել ենք ռուսների հետ այդ պատերազմներում, էդ էլ ասեմ։ Մեր փառապանց հրամանատարները ո՞րտեղից են, օդից են, չէ՞։ Դա Ամեն դեպքում պինդ եղեք, առողջ եղեք, լավ պայեք, սփյուռքը լավ պայեք, համայնքը լավ պայեք, ուժեղ տղեկ ծնեք, ուղարկեք Հայաստան կռվել սովորացնենք, պետք է կռվենք, ձև չունենք, պետք է կռվենք։